Բարոյդարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին իմ հյուրն է Ադրբեջանի հարցերով փորձագետ Գարնիկ Դավթյանը։ Բարո ձեզ, պարոն Դավթյան, շնորհակալ մեր հրավերն ընդունելու համար։ Ձեզ հետ խոսելը շատ կարևոր է, որովհետև մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում Արցախում։ Հիմա տեղեկատվական քարոշական առումով պետք է հասկանանք, ինչ է սրատակ քակնված։ Ես փորձել եի հասկանալ, ինչ չեմ փորձում անել, հա, ադրբեջանցին, որովհետև դուք հիմա կփաստեք, փաստերով կխոսեք դրա մասին, որ ադրբեջանցիները հատկապես ուկրաինական ճգնաժամի սկսվելուց, այդ ակտիվ տակ փուլի սկսվելուց անմիջապես հետո սկսեցին քարոշչական դաշտում ռուս խաղապաններին թիրախավորման process։ Խնդրեմ, ինչ էին անում այս վերջին մի քանի շաբաթներին ադրբեջանական մեդիաները։ Փաստացի, երբ որ սկսվեց ռուս-ուկրաինական հակամարտությունը, ադրբեջանական լրատվական դաշտը, ու նաև ցածր ավելի մակարդակ ունեցող քարոշական դաշտը, բավական ակտիվ սկսեց հակառուսական թիրախավորված քարոշչությունը, ու թիրախներից մեկը հենց ռուսական բանակներ, որպես այդպիսին ներկայացում էր զինտեխնիկայի, զինվորների, հա, ասենք, ոչ մարդունակ լինելու տրամաբանության ներքո փորձում էր, օրինակ, ցեխի մեջ թաղված տանկը ներկայացնել որպես ռուսական բանակի ընդհանուր ամբողջ զինտեխնիկան այսպեսի ցանը վիճակում ա գտնվում, մի խոսքով այսպես փոքր մանիպուլյացիաները, բայց հետագայում դա ավելի արդեն լայն թափ ստացավ օրվա ռեժիմով, եթե ես վերհիշում եմ, օրինակ 44-րդ պատերազմի ժամանակ ադրբեջանական տարվող տեղեկատվությունը գրեթե նույն ակտիվությամբ են անում, օրոպեի մեջ 2-3 անգամ նորություն ա դուրս գալիս, ճիշտ ա, ռուսական ներգություն ուկրաինական հատվածից վերցված տեղեկություններ, ու թիրախավորում են Վլադիմիր Պուտինին, թիրախավորում են ռուսական բանակին, թիրախավորում են մասնավորապես մեկու մեջ, նաև հեգնական ձևով նշում են, որ հայերի, ահա, հայերի դաշնակից Ռուսաստանը, ինչ որ միտեղ խոցված տեխնիկայով, ըստ երևույթի մարդկանց մոտ թե թույլ ըմբռնում կա, որ ռուսական բանակը անխոցելի, այսինքն իրանք ընդհանրապես տանկ չպետք է կորցնեին կամ զինվոր չպետք է մահանար, ու ինքնըստինքյան նաև մեր մոտ այդ խնդիրը կար, այսինքն մարդկանց մոտ, երբ որ տեսնում են ռուսական շարասյունը խփված, մի 7-8 տեխնիկա, մտածում են, վերջ, ռուսական բանակը պարտվում է, բայց այնինչ ասեմ, կա Telegram ալիք մի հատ ռուսական կողմնորոշում ունեցող, բայց ինքը ռուսական, այսինքն Ռուսաստանից չի համակարգվում, անուն չտամ գովաս չանելու համար, բայց իրանք շատ հետաքրքիր վերլուծություններ են անում, ցույց են տալիս այդ նույն տեխնիկան խփված տարբեր ռակուրսներից նկարանած, որ հենց նույն տեխնիկան է, համ Շարասյան այդ դասավորվածության մասով, համ քանակի, համ էլ այդ մասերի, որ պայթից ու պայթունից հետո մասեր էր առաջացել, այդ մասերի գտնվելու վայրը։ Այսինքն իրանք հստակ ցույց են տալիս, որ ուկրաինական կողմը շատ անգամ տեղեկատվական մանիպուլյացիա է անում։ Նույն կադրը տարբեր տեսանկյուններից։ Ու ասեմ, բավական հմուտ, օրինակ ես այդ կադրը տեսնում եի, իմ համար մի քիչ ես չէի կան տարբեր, այսինքն դա իշխանով նույն հենց նույն Շարասյանը վերաբերելի։ Իհարկե չեմ ասում, ամբողջ տեղեկատվությունն այդպես հորինված, բայց բավական կա այդ ֆեյք ասվածը, բավական ակտիվ գործում էր ռուսների դեմ իհարկե։ Ադրբեջանական կողմը շատ ակտիվորեն սկսեց նաև այդ process-ում նշել, որ օրինակ սահմանային հատվածում կամ միջդիրքային հատվածում կա օրինակ հայկական կողմից խախտումներ, նշում են, որ Ղարաբաղում սեպարատիստ են իրենց անվանում, անջատողական են անվանում, նշում են, որ իրանք են առաջինը կրակ բացել, փորձում են, որ այս ավելի շատ գրում են այս պես, որ ռուսական ՌԴ խաղապաների վերահսկողության գտնվող տարածքում հայերը կրակրեն ադրբեջանցիների վրա, այսինքն առաջնահերթ դիտարկում էին ռուս խաղապահների գործոնը, հետո նոր արդեն հայկականը, այն էլ հայկականը պայմանավորվում են ռուսների թողտվությամբ։ Փաստացի ադրբեջանական կողմը օգտվել է եւ օգտվում է ռուսական ռուս-ուկրաինական հակամարտությունից, գիտենք, որ 3 տեղի ունեցող Փարոխ գյուղի եւ նաեւ Հրամուրդ հարավանությամբ գտնվող այդ հատվածում բավական թեժ էր, բայց ասեմ ավելին, որ սրանից մոտ 1 ամիս առաջ, երբ որ արդեն գազի անջատման, այսինքն մարտի սկիզբ էր, եթե չեմ սխալվում, մարտի 8-ին առաջի անջատում եղավ, անգամ 1 ամիս էլ չէր անցել, այդ ժամանակ ես իմ հարցազրույցներից մեկում նշեցի, որ հիմնական թիրախը բարձունքներից մեկը վերցնելն է եղել ադրբեջանական կողմից, առաջարկել են դատավեկը գազը բացենք, բայց հայկական կողմից մերժում ա եղել, փաստացի հիմա տեսնում ենք ուժային գործունեություն կիրառումը, այսինքն ադրբեջանական կողմը լավ տեսնում է, որ օրինակ հայկական կողմից, Հայաստանի Հանրապետության կողմից կա Արցախից հրաժարվելու հստակ օրակարգ, ու նա ու Նիկոլ Փաշինյանը օրակարգով շատ մշակված ձևով առաջ ա գնում, հետևաբար իրենք փորձում են նաև ուժայինով ստիպել տեղի բնակչությանը կամ վախի մթնոլորտից դուրս գալ մնակավայրի, զիջելով ադրբեջանցիներին, կամ ուժային մեթոդով մտնեն
գյուղից գնան օրինակ իրենց նախատեսած տեղը, ռազմավարական նշանակություն ունեցող։ Ու ասել, որ քարագլուխ հասված է միակ ռազմական օբյեկտը չի, որը ցանկանում են վերցնեն։ Ես դրա մասին չէի ուզի ասել, բայց քանի վերջին 3-4 օրվա ընթացքում փորձել եմ այդ տեղեկատվությունը հստակ ճշտել իմ գործընկերներից Արցախի, բայց չեմ կարող ասել վերջնական հստակ հաստատել կամ մերժել, բայց ադրբեջանական կողմը, սա ձեր եթերում առաջի անգամ եմ ասում, ադրբեջանական կողմը քարտը ձեր տարածել սրանից մեկ շաբաթ առաջ, որտեղ անգամ այս խրամորդի հատվածը կար նշված, որ հայկական զորքերը լքել են դիրքերը, իրենց ուրեմն հսկողության տակ պահող դիրքերը և հանձնել են ադրբեջանցիներին, ու մի քանի օր հետո եղավ ինչ-որ եղավ 3, այսինքն իմ մոտ կա հստակ կասկած, հիմնավոր կասկած, որ ադրբեջանական կողմի գործողությունները փոխկապակցված են Հայաստանի հետ, այսինքն հայկական կողմը կամ համաձայնել է տարածները տալուն գործողությամբ չհայտարարությամբ հանդես չի գալիս, կամ եթե անգամ հայտարարությամբ հանդես գալիս, բավական սադրող հայտարարություններ է անում։ Ասեմ, ինչու եմ սա ասում։ Առաջինը, եթե հիշենք, երբ որ օրինակ խրամորդի վրա եւ այլ բնակավայրերում կրակում էին 120 մմ ականանետից գյուղացիների վրա կրակում, այո, անգամ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին ասեց, որ ինքը չի մեկնաբանի այդ իրադարձությունները, բայց ուղի 3 այնպիսի մեծ ճանասիրությամբ եւ կենցաղային բարապաշտ այն բարապաշտ համար ներողություն, ասենք դոշ ծեծելով այնպես էլ պաշտպանում Արցախի իրավունքներ, իմ մոտ անգամ սենց դեժավյու եղավ նախքան պատերազմը, երբ տենց այդպեսի մեծ խանդավառությամբ խոսում էր Արցախի հայր ապագայի մասին ու փաստացի բերեց պատերազմ, հենց խայտարակ պատերազմ, այսինքն Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո եղավ խրամորդի եւ այսինքն ավելի ստուգ փայուխի հատվածում տեղի ունեցող այդ ներթափանցումը։ Եվ ու Նիկոլ Փաշինյանը փորձում է խաղալ հայրենասիրի կերպարով, դա բերում է լուրջ հետևանքներ, այսինքն կամ դա պայմանավորված է հստակ, ես հա հայտարարություն եմ, դու մտի վերցրա, ես մեկ դոշ կծեցեմ, կամ հայկական կողմը տեսնելով, որ այլ տարբերակ չի մնացել, որտեվ կա հանրային դժգոհություն եւ տարատեսակ փորձագետներ եւ ոչ իշխանական ինչու՞ չէ, նաեւ քննադատում է Նիկոլ Փաշինյանի ոչ կառուցողական դիրքորոշումը հայանպաս տեսակետից, փորձում է սա շտկել, այսինքն երկու ստեք էլ ցախողում ունի։ Հիմա մենք նաեւ ադրբեջանական մամուլի վրա հենվելով կարող ենք ասել, որ Ադրբեջանի գերնպատակն է, որպեսզի ռուս խաղաղապահները դուրս գան այդտեղից, եւ իրենք ամեն բան անում են սադրանքների գնալով, որպեսզի կրակոց լինի ռուս խաղաղապահների կողմից։ Գիտեք, մեզ համար դժվար է խոսել սրա մասին, մենք իհարկե կուզեինք, որ ռուս խաղաղապահները կրակեին ադրբեջանցիների ուղղությամբ, բայց մենք նաեւ հասկանում ենք, որ խաղապաների առաջին իսկ կրակոցից հետո իրեն ստիպված են լինելու դուրս գալ այդտեղից կամ լայնածավալ պատերազմի բռնվել Ադրբեջանի հետ։ Տեսեք, մամուլի վրա հենվելով կարող ենք փաստել դա, որ Ադրբեջանի միակ նպատակն է այս պահին, որ ռուսները այդ հայերի եւ իրենց մեջտեղից դուրս գան։ Իրավացիորեն ճիշտ եք, բայց որպեսի հարցը շատ կարճ չէ հնչի, պատասխանը շատ կարճ չէ հնչի, ես փորձեմ դա ավելի բացված ձևով ներկայացնել։ Ադրբեջանական կողմը լավ գիտի, որ օրինակ այսօր ռուս խաղապահների Արցախում գտնվելու իրավական խնդիր ունի ռուսական կողմը, այսինքն չի վավերացված այդ կողմը մանդատը խաղապահների։ Երկրորդ, խաղապահ ինքը չի ենթադրում զինված մարդ, որը յուրաքանչյուր ժամանակ համ կկրակի ադրբեջանցիների վրա, համ կկրակի Արցախի հայերի վրա, հիմնվելով այդ զինվորական կեցվածքի վրա։ Եվ կա երրորդ խնդիրը, մեր հասարակության մոտ ձևավորված տարանթերցումները, սխալ ընկալումները խաղապահների մանդատի գործունեության և նպատակների մասին։ Այս երեքի համակեցությամբ գալիս է այնպիսի իրավիճակ, որ չես հասկանում պրոցեսները ինչ ուղղությամբ են գնում։ Բայց ամենից ավելի ակնհայտ է ադրբեջանական կողմը, ես ունեմ տեղեկություն, որ նպատակ ունի մինչև հունիս ամիսը, գիտենք, որ հունիս ամսում վերջի Հայաստանի Հանրապետության զինվորը ծառայությունը ավարտում Արցախում, փաստացի չի համալրվելու նոր զինվորներով Արցախը, եւ ես կարծում եմ, որ ադրբեջանական կողմը ուզում է, որպեսզի մինչեւ հունիս չգնան, այսինքն հունիսից շուտ դուրս գան հայկական զորքերը, որովհետեւ անընդհատ դրա մասին վերջին շրջանում Ադրբեջանը հղում անում է, նշելով, որ հայկական զորքերը պետք է դուրս գան, որ առաջ պետք է դուրս գան, հիմքը տալով ուրեմն երկկողմ համաձայնագրին խայտարեն։ Ու այս մասով նաեւ կա այդ պնդումը, որ մինչեւ հունիս չեմ սպասի շուտ հանի, ես այդպես եմ ուզում, որտեղ դու ստորագրելից այդ փաստը թուղթը, բայց մինչեւ հունիսն էլ, այսինքն հունիսից հետո էլ է վատ լինելու, մինչև հունիսը շուտ հանելն է վատ լինելու, այսինքն որևէ տարբերակ դա մեզ ձեռնտու չի ունենա։
Ոստի իրավիճակը մնում է բավական օրհասական, ադրբեջանական կողմը հնարավոր բոլոր ձևերով թիրախավորում է ռուս խաղապահներին, հայկական կողմից ոչինչ չի արվում Արցախը հայերի ավել է 3 ԱԳՆ-ի մակարդակով մենք էլ թիրախավորեցինք ռուսին, ասում են ռուսները պետք է հետ մղեն ադրբեջանցին։ Ես այստեղ որ ասում եմ կա հստակ համագործակցություն Ադրբեջան, Հայաստան կամ Ադրբեջան կներ Փաշինյան կամ օրինակ Փաշինյան Էրդողան համագործա, ես պատահաբար չեմ ասում, որովհետև երեք պաշտոնական մակարդակում ռուս խաղապահների դաշտ էր դա դիտարկվում որպես այդպիսին գործոն, ես իհարկե հասկանում, որ դա այդպիսին է, բայց առաջինը հղում տալով ռուս խաղապահների դաշտ, մոռանալով, որ Հայաստանի Հանրապետությունը մինչ օրս դեռևս փաստաթղթով հանդիսանում է անվտանգության երաշխավոր ու նաև վերջիվերջո մեր հայրենակիցներն են Արցախում ապրում, գոնե կարող է պաշտոնական հայտարարություններում դատապարտի գործողությունները դիվանագիտական հարթակում քայլեր ձեռնարկի, մենակ բանաձևերի փաստով որևէ բանորում, այն էլ ոչ իշխանական պատգամավորների, հիմնականում ժամանակին ակտիվ քաղաքական գործունեությամբ զբաղվող, օրինակ հանրապետական կուսակցության որոշ մարդիկ կամ օրինակ դաշնակցության գծում գործող տարբեր մարդիկ, այսինքն դաշտ ինքը ընդհանուր իշխանության կողմից չի կառավարվում, իրանք ընդհանրապես խաչ են քաշել Արցախի վրա, ու սա ծածկը դմփոց են անում, առկանց մոտ դա չի քննարկվում կամ ուշադրություն չեն դարձում, միանգամից սլակները ուղում են դեպի խաղապահներ, իհարկե ես չեմ արդարացնում խաղապահների ոչ միանշանակ դիրքորոշումը, սա պետք է արձանագրենք, բայց նաև պետք է հասկանալ ինչու ենք այս օրին հասել, որ միայն տեսնում ենք խաղապահների հետ գործը, եւ նաեւ պետք է մի բան հասկանանք, պարոն Դավթյան, Հայաստանի սուվերեն, ինչպես Փաշինյանն է սիրում ասել, մենք Արցախի մյուս հատվածներն էլ ենք մեր սուվերենը համարում, բայց ենթադրենք, լավ, ընդունենք իրենց խոսքը ճշմարտություն, Հայաստանի սուվերեն տարածքում մեկ տասնյակի հասնող հատվածներից Ադրբեջան ներխուժել է Հայաստան, Սյունիքի տարբեր հատվածներում, Գեղարքունիքի մարզում, հա, վերջերս առաջացում եղավ ներքին հանդում, եւ ըստ էության ինչ է ստացվում, որ մեր արտաքին գործերի նախարարությունը կոչ է անում ռուսներին անհապաղ ադրբեջանցիներին վերադարձնել իրենց ելման դիրքեր, այն դեպքում, երբ որ իրենք անգամ Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունը Արցախը դիտարկում են որպես Ադրբեջանի մաս, այսինքն ռուսներին ասում են Ադրբեջանի տարածքում վերահսկեք իրենց զորքերի շարժը, և նաև այն պարագայում, երբ որ մեկ տարուց ավել է Ադրբեջան ներխուժել է մեր տարածք և մեր բանակը ոչինչ չի անում, ինչու այդ նույն հաղորդագրությունը կամ կոչը մեր արտաքին գործերի նախարարությունը չի ուղում Սուրեն Պապիկյանին, ասելով խնդրում Սև լճի տարածքից, ներքին հանդի տարածքից անհապաղ ելման դիրքեր վերադարձրեք ադրբեջանցի զինվաճույքերը։ Իմ կարծիքով դա հստակ ընդգծում է այն, որ կա Հայաստան-Թուրքիա խաղաղության դարաշրջանի օրակարգ, որը իրենից բխեցնում է ռուսական գործոնի դուրս մղումը Արավային Կովկասից, դա արվում է նաև այս ռուս-ուկրաինական հակամարտության ֆոնին, որտեղ որ ռուսական ուշադրությունը շատ ավելի սևեռված է դեպի արևմուտք, հատկապես ուկրաինական հատված, եւ Հարավային Կովկասը մղված է երկրորդ կամ երրորդ պլան։ ՌԴ, որը ՄԱԳ-ն մակարդակում է հայտարարություններ արվում, դրանով սահմանափակում են դեռևս։ Այսինքն ես նաև մտածում եմ, որ ադրբեջանական կողմը սպասում է ռուսական կողմի զանգին, եւ հետեւաբար ինչ որ մի բան ստանալու դրա դիմաց, որ կարակը դաթարեսնի, օրինակ կամ գազամատակարարը դրամադրի։ Հետո մի հատ ուրիշ նրբության մասին նշեմ, հետաքրքիր հաղորդագրություններ կա Ադրբեջանի ՊՆ-ի կողմից, նրանք անդադար հերքում են սահմանում տեղի ունեցող կամ Արցախում տեղի ունեցող գործողությունները, մասնավորապես Արցախում, նշում են, որ այդպես բան չկա, հայերի կողմից հորինված ինչ որ սկզբնական հաղորդագրություն եմ ասում, չեմ ասում այս ամենավերջի հաղորդագրությունը։ Այստեղ ինչ խնդիր կա, այսինքն Ադրբեջանը փաստացի Արցախը համարում է ներքին խնդիր, եւ հետեւաբար չի ցանկանում իր ներքին խնդիրը որևէ այլ պետության հաշվետվություն տալ։ Սա մեկ, սա երկրորդ հատվածը, հայկական կողմը քանի որ չի գնում նրան, որ ասի կա Արցախի խնդիր, կա Արցախ հայերի իրավունք, առհասարակ տարատեսակ մարդու իրավունքների խախտման փաստի մասով գործողություն չի անում, մենակ միպն է ինչ-որ բան անում, այն էլ դա որպես այդպիսի մեծ ազդեցություն չունի քաղաքական կամ աշխարհակաղակական հարթակում, ու ստացվում է, որ Հայաստանը լա համակերպվել, որ դա Ադրբեջանի ներքին խնդիրն է, հետևաբար բոլոր այն ջանքերը, որոնք փորձում են ավելի ցածր ուղակներում արվեն արտախորհրդանական ընդդիմության, ռեալ ընդդիմության, թե Նիկոլ Փաշինյանի օրվա շահին սպասակող ընդդիմության մասին եմ խոսում, այլ
են մարդիկ, որոնք որ ի սկզբանե դեմ են Նիկոլ Փաշինյան եւ դրա մասով բազմաթիվ քայլեր են արել։ Եվ այս համատեքստում ադրբեջանական կողմը Արցախի այսօրվա խնդիրները համարում է իր ներքին խնդիր։ Դրա համար իր հաղորդագրություններում, որ կարդում ես, առաջին հերթին ցենց հեգնական քմծիծաղ է առաջանում, որ այնպես է մեկնաբանված այդ ամբողջ հայտարարությունը, որ ասես Արցախի հետ այդ միջդիկային հատվածում ընդհանրապես ոչ մի կրակոց չկա, հաշտ համերաշխ ապրում են իրար հետ։ Բայց այնինչ լավ գիտեն, որ այդտեղ սովորական հայ քաղաքացու կյանքը ուղիղ վտանգի տակ է։ Դուք նաև Արցախի դաշտ եք ուսումնասիրում, ինչպեսի տրամադրություններ կան այնտեղ։ Որքանով էս հասկացա, արցախցիները, որոնք իրենց աչքի առաջ են ամեն օր ռուս խաղապահների գործունեությունը, հակառուսական տրամադրություններ չունեն եւ տեսեք, արցախցիները շատ ճիշտ ու շատ ռեալ իրավիճակը ավելի սթափ են գնահատում, քան Հայաստանում ապրողները։ Մենք միշտ որ հերրից նայում ենք Արցախ, մտածում ենք այնտեղ ժողովուրդը պանիկայի մեջ ապրում, բայց այնպես բան չկա։ Արցախը լավ գիտեն, որ այսօր իրանց միակ անվտանգության երաշխավորը դա խաղապահներ են։ Թերացումներով, վատ կողմերով, բայց իրանք են։ Այսինքն, եթե անգամ լինեն սկանդինավյան, ինչպես ժամանակին Եվրոպա, ուրեմն եթե չեմ սխալում, Մակրոնը նման առաջարկը սկանդինավյան խաղապահուժը լինեն, ես վստահեցնում եմ, որ շատ ավելի վատ է լինելու, որովհետև խաղապահները ասելու են, մեր գործառույթը չի, որ կրակեն կամ ադրբեջանցիների զենքը ձեռքներից վերցնենք, ու ստացվում է այնպես իրավիճակ, որ միջազգային հանրությունը ուղղակի ոնա ռուսական կողմը ազդեցությունն ադրբեջանի վրա քաղաքական բաներով կարող է ոչ միայն դա, նաև ունի հարավային Կովկասում իր առաջնահերթ շահերը, ունի նաև այստեղ ավելի շատ հակաթուրքական դերերից թաքցված ուրեմն գործողություններ, քաղաքական դաշտում եւ ռազմական։ Հետեւաբար ինքը այս հաշվով ինքը ունի իր կարմիր գծերը, իսկ եվրոպական խաղապահուժները չունեն այդ կարմիր գծերը, որ ժամանակ որ ադրբեջանական կողմն ասել վեշերը հավաքեք 6 ամսից գնացեք, իրանք դա անելու են։ Իսկ ռուսական կողմին բազմաթիվ փաստեր են տրվել, որ հետագայում կարողանա որևէ ձևով հիմնավորի ռուս խաղապահները այնտեղ մնալը։ Մասնավորապես այս հրատակոծությունները ուրեմն ներողություն խաղ ժողովրդի տարհանումը գյուղերից, մարդկանց այնտեղ կրակոցները, սովորական քաղաքացիների վրա, այսինքն բազան պատճառաբանական բավական հարուստ է։ Ի վերջո ոչ մի կերպ չթիրաներողություն, ոչ մի կերպ չթիրախավորվելու, այդ թիրախավորելով արևմուտքը, արևմուտքի ՄԱԿ-ի խաղապահներ կային Հարավսլավիայում, նախկին Կոսովոյի տարածքում, եթե գիտենք, այնտեղ էլ այդ խաղապահները չէին կարողանում այդ զինված բախումները, տարբեր խմբավորումների գործողությունները կասեցին, որովհետև շատ դժվար է խաղապաններ միշտ փոքր ուժերով են լինում, շատ դժվար է փոքր ուժերով մի ամբողջ բանակի դեմ նառնել ուղղակի։ Բացի այդ, դուք հաշվի առեք, որ ադրբեջանական կողմի մոտ կա վախ, ուղիղ, տեսեք, պետք է հարցախ հայերին սպանելու համար պետք է խաղապանների վրայով անցնել բարձրուն իմաստով։ Իսկ եթե լինեն ռուսական զինվորներից կա ռեալ վախ, որ եթե ռուսական զինվորներին կպնեն ֆիզիկական առումով, ապա դա լուրջ հետևանքների կբերի, հետեւաբար դա է զսպում ադրբեջանցիներին, որ վերջնականապես չկոտորեն ընդդեմ ժողովրդին։ Մեր արցախի հայերը հասկանալով, որ խաղապանները իրենց համար անվտանգության երաշխավոր համար առաջի գործոնն են, իրենք փորձելու են այս ճգնաժամային վիճակում հետները համագործակցել, ու շատ ճիշտ են անելու։ Այն մարդիկ, ովքեր որ հիմա հատկապես ծրը կոչված քաղաքական ճակերտերի մեջ վերցած կազմակերպությունը, փորձում է անընդհատ տիրախավել ռուս խաղապահներին, խոսալ հեքիաթային տրամադրություններից, Վուդրո Վիլսոնյան ինչ որ իրավական դրույթներ, խաղապահ ուժերից, ՄԱԿ-ի, այսինքն անհետետության ժանրերից է խոսում, և փաստացի թիրախավել ռուս խաղապահներին, ուղիղ վտանգում է այդտեղ ապրող մեր հայրենակիցների կյանքը։ Այսօրում համար է հարց կամ առնվազն կասկածելի, որ ադրբեջանցին ձգտում է հային սպանելու, այսինքն իրենք չունեն համակեցություն ասվածը։ Այս վերջերս ուրեմն ադրբեջանական շատ դիպուկ օրինակ նկատեցի իրենց քաղաքական դաշտում, նորը իդեպ դաբավական նոր են սկսել դա աճեցնել, նշում են, որ օրինակ հայերը մեր այդ համակեցության համար լավ կարող են կոշկակար լինել, տուն վերանորոգող լինել, բայց ոչ մեր այդ հավասար իրավունք ունեցող համերկրացին, իրանք պետք է համակերպվեն դրա հետ։ Եթե դրա հետ չհամակերպվեն, կամ էլ պետք է օրինակ ավելի լավ մարմնավաճառությամբ զբաղվեն։ Այսինքն իրանց մոտ հայերի հանդեպ ընկալումները ես կարող եմ դա փաստացի ներկայացնեմ, եթե կարիք կլինի, սքրինշոթեր ունեմ պատ կտրամադրեմ։ Իրանք այսպես են հայերին ընկալում, այսինքն իրանց մոտ հայ ասվածը ասոցացվում է բանվոր դասակարգ կամ հազարներողություն մարմնավաճառությամբ, կարող չան ենք, հա, մարմնավաճառության օբյեկտ
կամ սուբյեկտ, ինչպես իրանք կուզենան դիտարկել տվյալ անձին։ Դրա համար որոշ կուսակցություններ ճակետների մեջ վերցրեց, իրենք այս օրակարգը անընդհատ ծամելով մաշեցնում են այդ ընկալումը հայ հասարակության մոտ։ Օրինակ Հայաստանում ապրող քաղաքացին այն մարդը մանավանդ որ չի եղել Ղարաբաղում, ինքը չի պատկերացնում այնտեղ խաղապահների դերակատարության մասին Արցախի հայերի ընկալումը խաղապահների նկատմամբ ու առհասարակ այս ֆոնը։ Դրա համար նորությունը կարդում է, որ թուրքերը մտել են իջոր գյուղ են վերցրել, ասում են դե այդ ռուսները չեն կարող պահեն, վերջ, ռուսները չեն կարող այդ ամենի չեն, բայց ամբողջ պատկերը չեմ տեսնում։ Այսինքն այնտեղ այնքան դե պարզ է, ռուսների դեպքում էլ այնպես չի, ամեն ինչ լավ է, ռուսները խնդիր ունեն, որ ադրբեջանցիներին հենց լեկտի են պահում, բայց մենք հասկանում ենք, որ այդ խնդիրը Ուկրաինայի հետ է կապված եւ այո, մենք դեռ սրանից առաջ էլ խոսել էինք, ասել ենք, եթե Ուկրաինայում Ռուսաստանը խնդիրներ ունենա, Ադրբեջան միանշանակ օգտվելու, հիմա ցույց է տալիս այդ ուժերը վստահեցնում են, որ ոչ Ադրբեջան չի օգտվելու այդ, եթե անկախ խաղապանները դուրս գան։ Այդ ուժերը շատ են վստահ, այդ ուժերը մնում է, որ թուրքը մտնի հերո իրենցից չեմ կամենում, իրոք ես անգամ իմ ինչքան էլ դիմանամ իրենց, ես իրենց վատը չեմ կամենում, բայց մնում է, որ որոշակի մարդկանց հարազատների սպանեն իրենց աչքերով, որ նոր հասկանան, որ թուրքը այն ժամանակվա թուրքը չէ, այսինքն այդ թուրքի երեսը չի փոխել։ Նույն բանը կար ընկալումը, ուրեմն երի թուրքերի մասով կա, նույն ընկալումը կար հատկապես հիմա պատերազմից հետո, ասում են դե բարեկտարող փող թուրքը, մեկ տարի առաջվա թուրքը չի, դա նոր փոխված թուրքն է։ Շատ լավ, շնորհակալ եմ բարնավության հետաքրքիր մեկնաբանության համար եւ շատ կարեւոր է, որ այս հերոսատողները հնարավորություն կունենան ադրբեջանցիների տրամադրությունները տեսնել, որպեսզի պատկերն ամբողջական լինի։ Շնորհակալ եմ։ Սիրով։ Ես հիշեցնեմ, որ զրուցումը ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանի հետ, տեսություն կհանդիպենք։